Bueno, nosotros Մենք պատիվ ենք ունեցել լինել առաջինը, ով ճանաչել է հայոց ցեղասպանությունը, թե բարդ քաղաքական իրավիճակ է եւ տարաձայնություններ կան Ղարաբաղյան հարցում, սակայն մենք պատրաստ ենք համագործակցել այն հարցերի շուրջ, որոնք միտված են խաղաղությանը։ Ուրուգվայը խաղաղության երկիր է եւ մենք փորձում ենք աջակցել նաեւ մյուս երկրներին, որ նրանք էլ խաղաղություն ձեռք բերեն այն սկզբունքների իման վրա, որոնք ընկած են միջազգային իրավունքի հիմքում, օրինակ ազգերի ինքնորոշման եւ ինքնիշխանության սկզբունքը։ Այս պայն ավելին ասել չեմ կարող, եւ սա դիվանագիտական պատասխան չէ, իրական պատասխան է, որովհետեւ մենք պետք է հստակ տեղեկություններ ունենանք և տիրապետենք իրավիճակին։ Մենք եկել ենք, որ համագործակցենք խաղաղության համար։